ոչինչ չի թափում, ոչ մի բան չի փչացվում եւ չի թափում։ Եթե ուզում են դասեր անում, եթե ուզում են տեսական մասեր անում, ուզում են գործնական մասեր։ Կամիլ Աջերյանյանը Գետաշենի դպրոցի 8-րդ դասարանում է սովորում, իր տնկած ծիրաններին 8 տարեկան է։ 11 տարի առաջ ծիրանի այգու հիմնում նա ամբողջովին փոխեց դպրոցի եւ աշակերտների կյանքը։ Այնուհետեւ որքան ավելացան աշակերտները, նույնքան էլ անվանական ծիրանենիները։ Հիմա դպրոցն ունի 300 աշակերտ եւ այդքան ծիրանի ծառ։ Այստեղ աշակերտները նախանցնում են հանրակրթական, ապա գյուղատնտեսությունը ճիշտ վարելու ծրագրից մինչեւ կոշտ աղբի վերամշակում։ Լաբորատոր փորձերն ու գործնական աշխատանքները նրանց առօրյայի կարևորագույն մասն են։ Մենք այդ քշիա մեր դպրոցում սովորել, որտեվ ամեն ինչ կա երեխայի պայմանների համար եւ մենք ունենք տարբեր խմբակներ։ Կամիլան առաջին դասարանում չէր կարող պատկերացնել, թե որքան կարևոր նշանակություն ունենալու ծառատունքն իր ուսման մեջ ու առօրյա գործերում։ Հենց այդ տարիքից նա սովորեց իրեն հողն ու հասկանալ գյուղատնտեսական աշխատանքների ճիշտ կազմակերպման ձևերը։ Մենք ամրանը մենք կարող ենք մեր համար բերք հավաքանել, երբ այդ գումարը ծախսել դպրոցի վրա։ Դպրոցի տնօրեն Գևորգ Մուկոյանն առաջին մասնագիտությամբ գյուղատնտես է, ասում է դա իր պատճառը, որ որոշեց ագրո խմբակ ստեղծել, իսկ աշակերտների հետաքրքրությունը պատճառ հանդիսացավ կրթօջախը դարձնելու ագրո դպրոց։ Այդ ժամանակ դպրոցի շենքային պայմաններն անմխիթար էին, տանիքը կիսականդ, պատերը ճաքած, գույքը հնամաշ, ջերուցումն ապահովելն անհնար։ Տնօրենը գտավ հովանավորներ, բարելավեց պայմաններ նույն իրականացրեց ագրո դպրոցի իր երազանքը, փոխվեց նաև նյութատեխնիկական բազան, ուսման մեթոդաբանությունը, իհարկե պահպանելով կրթական ծրագիրը։ Ստեղծված է բոլոր պայմանները, թե արհեստանոցներ, թե արվեստանոցներ, թե լաբորատորիաներ, ռեսուրս կենտրոն, հմտությունների կենտրոն, ստեղծագործարան, որը որ լրացուցիչ հնարավորություն է տալիս երեխային իր կրթության հետ միասին նաև հմտություններ ձեռք բերելու։ Կարասներով, հին հայկական ավանդական կավե կճուճներով ու խնոցիներով հագեցած դպրոցի բակը միայն գեղեցկություն չի ապահովում, այստեղ յուրաքանչյուրն ունի իր պատմությունը։ Այս կերպ փորձում են աշակերտներին կապել հայրենի հողի հետ գյուղական դպրոցի իրենց մշակած մոդելի միջոցով։ Հիմնականում աշակերտների ծնողները զբաղվում են հողագործությամբ, ինչի չէ նաև երեխաների մեջ սերեմացան հողի նկատմամբ։ Դպրոցի ճաշարանում ասում են միշտ թարմ ու առողջ սննդամթերքից են ուտելիքներ պատրաստում, օգտագործվում է նաև աշակերտների ձեռքով մշակված բանջարեղենը, պտղահյութը, մուրաբաներն ու թարմ միրգը։ Հովանավորների միջոցներով ագրոդպրոցում պատրաստվում են նաև ձմեռային այգի կառուցել, իսկ թենիսի դաշտն արդեն պատրաստման փուլում է։ Կոշտ աղբի վերամշակման արտադրամ ասում են անհրաժեշտ թենասյուներն են պատրաստվում։ Ոչ միայն այդ ավանդական ուսուցումն է մեր դպրոցում, այլ նաև տեսնում եք, որ բազմակողմանի են զարգանում մեր երեխաները։ Եղանակային բարենպաստ պայմանների դեպքում աշակերտները հիմնականում դասերն անցկացնում են բացօթյա դասարաններում։ Ալթերոստանկերություն, ռեգիոն 5+ համար։